Հիմա սա նորմալ է այս երևույթը, որ ասենք պետք է այս հիվանդանոցից դուրս գան ծննդատանից, այս մայրը եւ երեխան այդ վիճակում նոր անպայման գնան այդ ԶԱԿՍ, հա, մի հատ այդ իրավիճակը ոնց է լուծվում, էլի շատ կարևոր հարց է սա։ Այս օրենքով համենայն դեպս դա չի կարգավորվում, հետեւաբար ես այդ հարցի պատասխանը չունեմ, թե այդ հարցը ոնց մենք պետք է լուծենք, բայց ճիշտ հարց եք բարձրացնում, վարչարարությունը գուցե պետք է մեղմել։ Անունը այնպեսի անուն էր, որ կարար եւ տղայի եւ աղջիկա վրա լիներ այդ անունը կրել, թե տղա թե աղջիկ։ Մի օր զանգում են այդ անձնավորության մորը, ասում են, ասեք, զինկոմիսարիատից, էլի, թող գա զինկոմիսարիատ, որ հաշվառման կանգնի։ Մայրը ասում է, բայց ինքը աղջիկ է, ասում է, դե տեղեկանք բերեք, որ աղջիկ է։ Կարծեմ Արկադի Իսակևիչ Ռայկինն էր, որ ասում էր, տեղեկանք բերեք տեղեկանքի մասին, այս բաները պետք է իսկապես վերանան, բայց միանգամից բոլորս էլ բացահայտեցինք, որ այդ ծննդատանից միջև ԶԱԿՍ-ի այդ գրասենյակ գնալը ինչ պրոբլեմա առաջացնում։ Որպես երկու երեխաների մայր, քանի որ դուք անընդհատ, չէ, վերջին անգամ 2007 թվականին եմ եղել ծննդատանը, եթե դրանից հետո ինչ որ բան է փոխվել, բայց վստահ եմ, որ չի փոխվել։ Ուղղակի ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ երեխային գրկելու եւ ԶԱԿՍ գնալու անհրաժեշտություն երբևիցե չի եղել։ Չի եղել։ Ես երբեք չեմ եղել որևիցե բյուրոկրատական քաշքշուկի մեջ, որովհետև բոլոր հարցերով զբաղվել է երեխայի հայրը։ Այսինքն, այսպես է, ծննդատանից վերցնում ես տեղեկան, գնում ես ԶԱԿՍ, այնտեղ երեխայի անունն ես գրանցում, բերում ես այդ փաստաթուղթը ծննդատուն եւ դուրս ես գրում Պարոն Մելքումյան։ Ես կարող եմ գնալ կրկին ծննդաբերելու, խնդիրը դա չի, բայց բյուրոկրատիա կա, իհարկե կա, դա տհաճ է, բայց ծննդկանը եւ նորածին երեխան երբևիցե չեն խառնվել այս հարցերին։ Երիտասարդ է, գուցե նա չգիտի, որ այդպես չեն գնում, ես չգիտեմ։ Իքին Վադալյան, անձամբ չեմ մասնակցել այդ գործընթացին, կմասնակցեմ ուսով։ Ես 3 երեխաների հայր եմ եւ 3 երեխաների դեպքում էլ երբեք չի եղել պահանջ, որ երեխային ներկայացնեմ ԶԱԿՍ, այսինքն միգուցե տարբերակված մոտեցումներ կան տարբեր ծննդատներում, միտեղ կա, միտեղ չկա, չգիտեմ, բայց իմ դեպքում չի եղել նման բան։